Մարտունի քաղաքում փողոցների բարեկարգման ակտիվ աշխատանքներ այս օրերին ընթանում են կենտրոնական հատվածներում։ Այդ փողոցներում առկա անմխիթար վիճակը հիմնականում պայմանավորված է ջրամատակարարման ոլորտում իրականացված նոր գոյուղագծերի և ջրահեռացման համակարգերի տեղադրմամբ։ Ասֆալտապատման աշխատանքները կատարում է Ազատ համարտիկների Խաչմերուկի Զգարևգին Նժդեհի մի մասով Կոմիտաս Ավանեսյանով մինչև Կարեն Ուլուբաբյան փողոցի սկիզբը։ Ինչպես տեսնում եք, աշխատանքների ամենաեռուն ժամանակն է։ Պլանավորում է բացի այս փողոցից ասֆալտապատել Ազատ համարտիկների փողոցից Խաչատրյանով մինչև այս ճանապարհների հատմակետը։ Նախապատրաստական աշխատանքները սկսվել էին մինչև պատերազմը։ Կատարվել է հին եզրաքարերի ապամոնտաժում, մարմարե եզրաքարերի տեղադրում, սելավատար համակարգի կառուցում, ճանապարհաշերտի հարթեցում, խճապատում, մայթերի ասֆալտապատում, հենապատերի և եզրապատերի կառուցում։ 2020 թվականին եզրաքարերը վերևությամբ ավարտել ենք, ու 21 թվականին հիմնականում ասֆալտապատումն է։ Բետոնե պատերն ենք 2020 թվականին ավարտել։ Հիմա ընթացքում է ասֆալտապատումը, եռաշերտ։ Երկու շերտը 10 օրից լրիվությամբ պատրաստ է Գարեգին Նժդեհ փողոցը։ Ավանեսյան փողոցն էլ երրորդ շերտը ավարտելուց հետո կսկսենք։ Ծրագիրն իրականացվում է պետական բյուջեի միջոցներով։ Մինչև տարեվերջ նախատեսվում է նաև այլ փողոցների ասֆալտապատում։ Տարվա վերջին երկու փողոցը և նախատեսված Արզումանյան փողոցով ասֆալտապատման աշխատանքները կավարտենք։ Նախատեսված է նաև ասֆալտապատման աշխատանքներ Մերուժան Մոսյան Արզումանյան փողոց Խաչմերուկից դեպի վերև մինչև փողոցի վերջը։ Ասֆալտապատման զուգահեռ Մարտունիում կշարունակվեն նաև ճանապարհների սալապատման աշխատանքները։ Դրանք իրականացվում են հաստատված ժամանակացույցով։ Աննա Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլայատվական։